Եկեղեցու իբր բայնորոգման պլան է մշակել Փաշինյանը, արդյոք ինքն է այն մարդը, որը դրանով զբաղվելու իրավունք ունի, էլ չեմ ասում կաթողիկոս հանելու եւ նույն նշանակելու մասին։ Կաթողիկոս փոխելը իր խնդիրը չի դա։ Ոչ, իրավունք չունի։ Միանշանակ իրավունք չունի ինքը, քանի որ կաթողիկոսը նշանակվել է, այսպես ասեմ, Աստծո Տիրոջ կողմից։ Ինքը եկվիսկոպոսալ ժողով է եղել, դուք երբ եք տեսել, որ նախկին իշխանությունը կաթողիկոս բերի։ Ես չեմ տեսել։ Հիմա մի հատ կբռնի, մի հատ այն կոլցը գտնի, ոտին կասա Հայաստանի չէ դաս։ Հա։ Բայց մարդը ամեն ինչ կարող անի։ Եկեղեցում կպչելը պետք է։ Չէ։ Եկեղեցում չեն կպչում է։ Եթե Փաշինյանը այս ինչ է, տրադի կոմեդիա էլ չի։ Ինքը կարար դատախազություն Իրանա, քննչական կոմիտեն Իրանա, բոլորը Իրանն են։ Այդ եպիսկոպոսներին ու ինչ արել, չեր արել, վատ բան անել, մի սենց պապ կահավքեր, բերեր ներկաց։ Էսի է սարը, են արա, կճոյանն է սարը, որ տարը նսել իրակող։ Չէ, ճիշտ չի։ Ինչու ճիշտ, եկեղեցու կպչել պետք չէ, թե ինքը սղա քաղաքական։ Չէ, դա արդեն առանձին թեմա է, եկեղեցին պետք չի կպնել։ Պետք է չկպչեր։ Մի ճշմարտություն գտեմ, հայ ազգը ինչ որ էս քաշում է, էս Աստված ուրացության, էսի Հիսուս Քրիստոսին ուրանալու արդյունքն է։ Մի հիշեք առաջի դարում մեր քրիստոնեական պատմությունը ու հիմա ինչն է մնացել։ Ոչ մի բան այսօր իր տեղում չի, միայն ճշմարտությունը մարդկանց լեզվից ծերին է, բայց իրանք սրտով ամեն մարդ ով ինչ հնարավորություն ունի իր թալանին է, իր կոռուպցիային է։ Այսօր ես այս կառավարությունից ոչ մի լավ բան սպասելիք չունեմ։ Չէ կարծում, որ այդ ճիշտ է։ Չէ կարծում, հաստատ եկեղեցին մի հատ առանձին այլ ասած եկեղեցու ոնց ասեմ, ասել եկեղեցի սիրող հարգող եք, քրիստոնյա եք, չէ։ Այս եկեղեցուն հավատում եմ, սրբերին հավատում եմ, հա ասենք, չգիտեմ, հիմա ոնց ինչ ձևով ամեկը մի բան ասում ես, անձամբ ոչ մեկ է չգիտեմ ոնց ինչ, բայց ասենք մարդ էլի, ամեն ինչ հնարավոր է։